Տիրոջ խաղաղությունը թող իշխի մեր սրտերում։ Գիտեք, խաղաղությունը հաշտության հետևանքը։ Երբ մենք Տիրոջ հետ հաշտենք, ճշմարտության հետ հաշտենք, խաղաղությունը ներկա է։ Երբ ճշմարտության մեջ ենք, խաղաղությունը ներկա է։ Ես մեր լրջագույն խնդիրը կարծում եմ չեմ չափազանցնում, որովհետև դա իսկապես լրջագույն խնդիր է, եւ այդ մասին եմ ուզում խոսել, եւ ով է կամ ինչն է այդ լրջագույն խնդիրը։ Յուրաքանչյուր մարդու համար հավատացյալի լրջագույն խնդիրը հենց ինքն է։ Դու ինքդ ես քո լրջագույն խնդիրը։ Եվ ուզում եմ պարզ ասել, որ Աստծո խոսքից իհարկե տեղյակ լինելով կամ ունենալով այդ հիմքը Տիրոջ խոսքի վկայությունը, որ Տերը մեզ եկել է մեզանից ազատի, ով կասի ամեն։ Չի եկել կնոջից ազատի ամուսնուց, վատ երեխաներից կամ վատ հարևաններից, չգիտեմ, անիրավ դատավորից, չգիտեմ, հազար ու մի, որոնք խնդիր են ստեղծում մեր կյանքում, մեր ընթացքների մեջ, ու մեզ թվում է, թե իրոք խնդիրը դրսի մարդկանց հետ է կապված, ու մենք փորձում ենք հիմնականում փոխել մեր հարևաններին, ասենք, լինում է անգամ, որ ծայրահեղ բան է, բայց հավատացյալ է, գնում են անգամ այդպիսի քայլի, որ թողում են իրենց ամուսնուն, իրենց կնոջը, ուզում են փոխեն, եւ լինում է, որ փոխում են, բայց Տերը ինչ է ասում, ասում է, Ավետարանը ինչ է ասում, ասում է, որ քո գլխավոր խնդիրը, քո հին մարդն է, քո հին բնությունը, ընկած, Ադամից ջարանգած այդ հոտած բնությունը, չեմ չափազանցնում, որից էլ Աստված կանչել է, որ քեզ ազատի։ Եթե դու քո մատը չդնես դրա վրա, ինչի վրա Տերը դրել է ու կարևորել է, դու ուղղակի այդպես ժամանակը կծախսես, բայց բոլոր այն խոստումները, որ ավետարանով Աստված Տերը խոստացել է իրեն հետ քայլողների, իրեն հետ ապրողների համար, այդպես էլ իրականություն չեն դառնա։ Ու լավագույն դեպքում դրսից կհղկես քեզ, ինչ որ կգունավորես, կներկես, ինչ որ տեսք, ձև կտաս քեզ, բայց քո ներսը կմնա չփոխված։ Իսկ ինչի՞ դա պետք։ Չէ՞ որ երկինք գնալու են փոխված մարդիկ։ Բոլոր նրանք, ովքեր իսկապես հասցրեցին այս երկրավոր կյանքում նմանվել Քրիստոսին։ Իսկ ինչպես նմանվել, այդ միակ ճանապարհով թույլ տվեցին, որ նրա հոգին, որ եկել էր իր մեջ, անարգել գործի եւ այնտեղ անի այն գործերը, այսինքն այդ խնդիրները, որ մարդը իր ուժերով երբեք չէր կարող լուծեր, մարդը ինքը իր դեմ ոնց դուրս կգա։ Կարող է անգամ գիտակցի, որ ինքը սխալ է, բայց մեկը էլի ինքը իր դեմ դուրս չի գալիս։ Որտեւ այնքան խորն է մարդու մեջ նստած այդ եսակենտրոնությունը, Самоправедность ռուսերեն, ինքնաարդարացումը, ինքնաարդար, ինքն իրեն արդար տեսնելը, այնքան խորն է նստած։ Բայց Տերը տվել է լուծում եւ Ռոմեացիների 6-րդ գլխի 6-րդ խոսքում այդպես է գրված, ասում է. Զայս գիտնանք, որ մեր հին մարդը անոր այդ խաչը ելավ, որպեսզի մեղքի մարմինը փչանա ու այլևս մեղքին չծառայենք։ Ասում է, զայս գիտնանք,
այս բանը իմանանք, այս բանը ընդունենք, այս բանը, այսինքն տեղեկացված լինենք, որ դա տեղի է ունեցել, երբ խաչի վրա, երբ Հիսուս մեռավ, հենց դրա համար մեռավ, որ մեջտեղից դուրս բերի հին մարդուն, քո հին բնությունը Ադամից ջարանգած, որ տարիներ շարունակ ինչքան հավատացյալներ այդ հին մարդու թևը մտած քնում վեր են կենում, ու բան չեն զգում մի տեսակ, այդպես ասած, հանգիստ այդպես, արդեն խնդիրել չկա, բայց երբ պիտի քանի տարի, ինչքան ժամանակ ապետ, որ հավատացյալը տեսնի, իհարկե նախ հավատա, հետո տեսնի, որտեղ Աստծո խոսքն է ասում, որ քո թշնամին հենց դու ինքդ ես, քո հին բնությունն է, շատեր ասում են, սատանան, հակառակորդը, սատանան ում է օգտագործում, քո հին բնությունը, եթե դու իրոք դեմ գնաս եւ քո խնդիրը իսկական այդ հիմնական խնդիրը Տիրոջ օգնությամբ լուծես, նախ տեսնես, որ Տերը արդեն լուծել է եւ այդ հավատքով սկսես մերժած ապրել, իրոք քո հավատքը քեզ տանի համապատասխան այդ քայլերը, այդ ընթացքը կատարելուն, դեմ գնալով ինքդ քեզ ամեն օր, Պողոս ասում է ամեն օր մեռնում ենք, որպեսզի մեր մեջ Քրիստոսի կյանքը հայտնվի, երկրորդ Կորինթացիներ 4 գլուխ 10-11 խոսքերում, ամեն օր մեռնում ենք, ինչու ենք մեռնում, որ մեր բնական կյանքը նորից գլուխ չբարձրացնի մարմնավոր կյանքը, եւ այն ճակերտավոր մեր մարդկային են հին արժե համակարգը, այնտեղ մեր պատիվը, թասիբը, չգիտեմ, հեղինակությունը, մեր փառքը, Հիսուսը երբ որ մեռավ խաչի վրա, այդ ամենը հին մարդու մեջ նաև այդ հին բոլոր նրա բնությունը, հատկությունները խաչին գամեց, ինչու դու չես հավատում, որ քեզ համար բարի է, որ իսկապես դու այդ քո հին մարդ կոչվածին ամեն օր մահվան մատնած պահես եւ չսնես նրան եւ տեղ չտաս, որովհետեւ նայում ես մեկ էլ նորից հավատացյալը նեղացել է, բորբոքվել է, իրեն տեղ չեն տալիս, իրեն չեն ընդունում, իրան ուշադրությունից դուրս թողեցին, ինչի այդպես վարվեցին, ինչի նա այսպես, ինչի բա դա արդար է, բա դա ճիշտ է, իսկ դու ոնց վարվեցիր, Տերը քեզ ասում է, իսկ դու որպես ինձ ներկայացնող, նոր մարդ որպես ճշմարիտ քրիստոնյա, դու քեզ ոնց պահեցիր, դու քեզ ոնց դրսևորեցիր, դու արեցիր այնպես, ինչպես ավետարանն է պահանջում քեզանից, դու տեղ տվեցիր ինձ արդյոք քո մեջ, ես եկել եմ քո մեջ, բայց դու ինձ փակած ես մի տեսակ, արգելափակած այդ նոր կյանքը իմ հոգին եկել է քո մեջ, ինչի եմ ես ուղարկել, որպեսզի իրոք դու տեղը զիջես իրան, հանձնվես եւ ասես կառավարիր ինձ, Սուրբ Հոգին եկել է, հետո ինչ, շատ լավ է, որ եկել է, ամենամեծ պարգևն է Սուրբ Հոգին, Աստված այդ զոհի արդյունքում հնարավոր դարձրեց, եթե Հիսուսը չզոհվեր, Սուրբ Հոգին երբեք չէր գա ու բնակվեր մարդու մեջ, բայց նրա գալու բնակվելու նպատակը ո՞րն է, ասում արտերը հոգին է, Կորինթացիների երկրորդ նամակի մեջ, եւ ուր Տիրոջ հոգին կա, ինչ կա, այնտեղ ազատություն կա, ասում է, լսում եք, ուր Տիրոջ հոգին կա, հոն ազատություն կա, Տիրոջ հոգին եկել է, որ այդ ազատությունը բերի քո մեջ, բայց ինչ ճանապարհով, հենց մեջտեղից քեզ հանելով, քո հին մարդու հարցը լուծելով, կամ քեզ հավատացնելով, որ լսիր, քո հին մարդու հարցը Հիսուսը խաչի վրա լուծել է, հերիքա դրա թևը մտած ապրես։ Դու երբեք խաղաղություն չես ունենա, ինչքան ցավալի է, երկար տարիների հավատացյալ խաղաղություն չունեն, ուրախություն չունեն։ Բայց հին մարդը ո՞նց կարա խաղաղություն ունենա։ Հին մարդը անդադ դի սարքես կողքից, ինչա, իր սրտի ուզածը տաս, իր հաճելի եղած բաներն անես, որ թվա թե ինքը խաղաղ է։ Դա ինչ խաղաղություն է։ Կտան, չեն տա։
կնկատեն, չեն նկատի, կընդունեն, կմերժեն։ Ինչա Տերը տեղակ չի, որ քեզ մերժում են։ Ինչը Տերը հենց այնպես քո հետ կկատարվի արդյոք մի բան, որ Տերը տեղակ չի։ Առանց Տիրոջ թույլտվության նույնիսկ ըստ Աստծո խոսքի մեր մասը չի ընկնի։ Ոնց կարող է մեկը ինձ հետ հենց այնպես վերցնի ու ինչ որ ձևով վերաբերվի, եթե Տերը թույլ չի տվել։ Իսկ եթե վերաբերվել եք կամ վերաբերվում են, իմ արձագանքը ինչպեսին պիտի լինի։ Տեր, դու տեղյակ ես, դու թույլ ես տվել։ Ինչն է պատճառը, Տեր։ Եթե ես իրոք արել եմ մի բան, որը դրդել է իրանց ինձ հետ այդպես վերաբերվելու, ցույց տուր ինձ։ Իսկ եթե չեմ արել, Տեր, իրանց հետ խոսա դու, Տեր, իրանց հասկացրու։ Ես խնդիր այդ ժամանակ էլ հասկանում եք, երբ որ ես ճշմարտության հետ հաշտ եմ, իմ մեջ նեղսրտություն չի առաջանում, եթե Տերը տեղյակ է, ես Տեր ունեմ, թող Տերը լուծի իմ հարցերը։ Տերը չի կարող այդ մարդկանց աչքերը բացի ասի, նայր տես է ում հետ ես այդպես վարվում։ Չի կարող Տերը։ Տերը չի կարող այդ մարդկանց միտքը լուսավորի եւ ինձ համար պետք եղածը վերջը նրանց փոխանցի ասի ինչպես պիտի որ վարվեն ինձ հետ կամ չգիտեմ։ Բայց Տերը նախ ինձ քեզ ասում է, իսկ ինձ հետ ոնց վարվեցին։ Ինձ հետ ոնց վարվեցին, Տերը բոլոր հավատացյալներին է ասում։ Այդ որ մի փոքր թթու խոսքից նեղվում ես, բա ինձ հետ ոնց վարվեցին։ Ինձ ինչ արեցին։ Եվ ես ոնց էի արձագանքում, ես ոնց էի, իմ պատասխանը ո՞րն էր։ Խաչի վրա կախված ես ասում էի հայր ների նրանց, չեն հասկանում ինչ են անում։ Ահա այսպես էի արձագանքում։ Իսկ դու եկել ես, որ ինձ ներկայացնես, քանի տարի է պետք, որ քո արձագանքը նմանվի իմ արձագանքին, որ դու հավատաս, որ բարին այն է, ինչ որ ես եմ ավետարանով սովորեցրել ու սովորեցնում քեզ։ Քո թշնամին քո հին մարդն է, Ադամի ջարանգած այդ ընկած հին բնությունը, նա քեզ հանգիստ չի տալու, երբեք։ Մենք հանգիստը գտնվում ենք հնազանդվելու արդյունքում, Տիրոջ հետ հաշտվելու արդյունքում։ Պողոսը Կորինթոսի եկեղեցու երկրորդ նամակի մեջ ուղղված այդ նամակում ինչ ասում։ 5-րդ գլխի վերջնամասում ասում. աղաչում ենք ձեզ, որպես Քրիստոսի կողմից դեսպանություն անողներ, ինչ արեք։ Հաշտվեցեք Աստծո հետ։ Գիտեք, իհարկե ողջ մարդկությանն է ուղղված, ողջ մարդկությունը Աստծո հետ հաշտվելու կարիք ունի։ Բայց գիտեք, ցավալին ինչ որտեղ չգիտեմ, ինչ ասես, տարիների հավատացյալը հաշտ չի Աստծո հետ։ Մեզ թվում է, թե գիտեք, մարդկանց հետ մեր հարաբերությունները, մարդկանց հետ մեր փոխհարաբերությունները ցույցիչ են կամ ցույց են տալիս, որ թե դու ինչ հարաբերություններ ունես Աստծո հետ։ Ոնց կարող է իմ հարաբերությունները Աստծո հետ շիտակ լինի, ես մարդկանց հետ իմ կողմից խնդիրներ ստեղծեմ, խնդիրներ ունենամ։ Չի լինում այդպես։ Ուրեմն եթե ես անդադ մարդկանց հետ խնդիրներ ստեղծում եմ, առաջ են գալիս խնդիրներ, ուրեմն ես պիտի քննեմ, ես ճշմարտության հետ հաշտեմ, Աստծո խոսքի հետ իրոք հաշտեմ, թող Աստծո ողորմությունը լինի եւ կարդալով միտեղ ամփոփեմ խոսքս ուղակի, տեսեք ինչա հորդորում, ինչա կոչ անում Պողոս առաքյալը։ Եփեսացիներ 4-րդ գլուխ 20 խոսքից մի քանի խոսք կարդամ։ Բայց դուք այսպես չսորվեցաք Քրիստոսը։ Վերևում նշում է, որ ինչպեսի ուրեմն հեթանոսները ինչպես են ապրել, ապրում իրենց քայլերը, գործերը, նրանց միտքը խավարած է եւ այլն, անզգալինելով իրենց անարակության տվին, պղծության եւ այլն, բայց ասում է, բայց դուք այսպես չսորվեցաք Քրիստոսը։ Գիտեք, մեր միակ դասը, որ եկել ենք սովորելու ավետարանում, մի հատ դաս կա, երկու դաս չկա։ Այդ դասի վերնագիրն է Հիսուս Քրիստոս։ Քրիստոսը գիտելիք չի միայն, իհարկե գիտություն էլ կա այնտեղ,
Բայց Քրիստոսը հենց ինքը կյանքն է եւ այդ կյանքը որպես դաս ճանաչելով նրան, ընդունելով նախ իհարկե եւ հնազանդվելով նրան, մենք թույլ ենք տալիս այդ Սուրբ Հոգին, Քրիստոսի Հոգին, որ եկել է մեր մեջ, այդ դասը մեզ սովորացնի։ Այդ միակ ուսուցիչը կար այդ դասը մեզ սովորացնի։ Եթե աշխարհի բոլոր լավագույն ուսուցիչները, վարդապետները գան, քարոզեն, սովորացնեն ինձ, ես միևնույնն է չեմ սովորի այդ դասը։ Եթե իմ ներսի հոգին, նրա հետ եթե ես համապատասխան լուրջ հարաբերությունների մեջ չեմ եւ դրանով ինքս եթե թույլ չտամ, որ այդ ճշմարտության հոգին ինձ ամեն ճշմարտության չարաշնորհի, իսկ ով այդ ամեն ճշմարտությունը կամ ամբողջ ճշմարտությունը, Քրիստոսը։ Ուրեմն մեր դասը միակ Քրիստոսն է։ Եվ դա շատ պրակտիկ դաս է։ Ու նրան ճաշակելով, նրա հետ հաղորդակցվելով է հնարավոր այդ դասը սովորել, ոչ թե որ տեսություն որպես ինչ որ գիտելիք նրա մասին շատ բան իմանանք։ Դա ճանաչել չի, դա դասը սովորել չի։ Եվ ինչ ասում, դուք այսպես սովորեցիք Քրիստոսը։ Եթե անոր վրայով լսեցիք եւ նրանից սորված եք, տեսեք, նրան վրայով լսեցիք, բայց ինչ որ մեկի միջոցով Աստված օգտագործեց, նրա մասին լսեցինք, բայց նրան սովորելու համար նա ինքը քեզ պիտի սովորացնի, ինքը ով է։ Ինքը ասելով իր հոգին, որ ուղարկել է քո մեջ։ Եթե ուշադիր եք, տեսեք, որքան կարևոր է, որ նրանով վրայով լսեցիք եւ անկես սորված եք, հենց նրա կողմից էլ սովորել եք, ինչպես որ ճշմարտությունը Հիսուսի մեջ է։ Ուրիշ տեղ չկա ճշմարտություն, ճշմարտությունը Հիսուսի մեջ է։ Որտեղ Հիսուսը հենց Հովաննու 14-ի այն սկզբում ասում է, ես եմ այդ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը, որ Հիսուսի մեջ է ճշմարտությունը, որպեսզի արդյունքում, որպեսզի ինչ տեղի ունենա, ինչ անենք, որպեսզի ձեր վրայից մեկդի հանեք այն ձեր առաջվա վարմունքին պես եղած հին մարդը, ահա այդ դասի սովորելու նպատակը որն է, որ մեր մեջ ուժ գտնենք եւ ով որ իրոք Տիրոջը իսկապես իր սրտում ունի, Սուրբ Հոգին եկել է նրա մեջ, ինքը իր ուժերով չէր կարա, բայց այդ նոր կյանքը, որ եկել է քո մեջ, եթե դու միաբանվես նրա հետ, նրան այո ասես, ինքը քեզ ուժ կտա, որ դու մերժես քո հին մարդուն։ Քո վրայից հանեք, ասում է, ձեր վրայից հանեք, այն առաջվա ցանկությունների պես եղած հին մարդը, տեսեք, խաբեբաց ցանկություններով ապականված է։ Հին մարդու բնութագրումն է սա։ Խաբեբաց ցանկություններով ապականվածին եւ ձեր մտքի հոգիով նորոգվեք, այդ ձեր նորացած մտքով, որ ապաշխարության արդյունքում արդեն դուք ունեք այդ նոր մտածելակերպը, այդ նոր մտածելակերպով, նոր մտքով նորոգվեք կամ նորանաք եւ նոր մարդը ձեր վրա հագնեք, նոր մարդը, հագնեք նոր մարդը, այստեղ հանել հագնելու, չէ, ուրեմն ինչ որ մինչև չհանենք, չենք կարա հագնենք։ Մենք ուզում ենք միանգամից այդ նոր մարդը հայտնվի, դրսևորվի մեր մեջ, մեր միջոցով, բայց չէ, հանին հետ հարցերը, եթե մենք չենք ուզում լուծել, այդ նորը ոնց հագնենք։ Եվ հագնեք, ուրեմն, նոր մարդը ձեր վրա, որ Աստծո պատկերին պես ստեղծված եւ արդարությունով ճշմարիտ սրբությունով է։ Օրհնյալ լինի, ուրեմն ինչ հանել եւ հետո չեմ կարդում, ես շարունակության մեջ ներկայացնում այդ հին մարդու դրսևորումները, հատկությունները, բնավորությունը եւ այլն։ Եկեք ոտքի կանգնենք, եղբայրներ, քուրեր։ Ես կոչ եմ անում, ճանաչենք մեր թշնամուն։ Եվ նորից ուզում եմ ընդգծել, քո թշնամին, քո հին մարդն է, իմ թշնամին, իմ հին մարդն է։ Երբ որ տեսնում ես հավատացյալները բախվեցին իրար, չեն հասկանում, որ տենց փոքր նայում ես, տեսնում ես տակը հին մարդու դրսևորումներն է։
Ես դու Աստված ողորմություն անի։ Անկեղծանանք, մեր ժամանակը ափսոս է։ Եթե մենք չհասցնենք փոխվենք, այդ նոր մարդը չհագնենք, այդ ճշմարիտ սրբությունով, որ Աստծո պատկերի պես է։ Ոնց ենք, ինչ հույսով ենք այդպես, մեզ հույսեր փայփայում, որ Տերը կգա ու մեզ կտանի, Տերը գալու է բոլոր տանի նրանց, ովքեր հասցրեցին նմանվել իրեն։ Այդ նոր մարդուն իրոք հագան իրենք եւ թույլ տվեցին, որ Աստծո հոգին իրենց սրտերում անարգել գործի եւ իրականացնի այդ օրհնյալ ծրագիրը մեր վերափոխման, նոր մարդ դառնալու Աստծո որդու պատկերի պես այդ ճշմարիտ սրբություն ունեցող բնությունը ունենալու։ Աղոթենք, փառք քեզ Տեր, շնորհակալ ենք